Good morning. Quick question. We hear several times that the Azerbaijani leadership says that Armenians are free. Այդ ազատն դերասանը գալաբան երբ որ ցանկանան Ադրբեջանը կապահովի իրենց ազատությունը, սակայն նաև տեսանք նախագահ Ալիևը ոնց էր ներգրավարի դրոշի վրա քայլ, ինչ ուղեր ձեռքցողությունները ձեր կարծով փոխանցում եւ նախագահ Մեցվելը այն ինչպես կարող է Եվրամիությունը աջակցել, որ ձեր ստացվի միջազգային մեխանիզմ, որը կարող ակնել Ղարաբաղի հայերին, որպեսզի ամբողջական ճապոնական տանք զգան, որ վերադառնան տունը։ Դուք գիտեք, որ ես արդեն հասցի, որ 100 հազարից ավելի հայեր տեղահանված են Լեռնային Ղարաբաղից, եւ նաեւ ուզում եմ ընդգծել, որ եւս 20,000 հայեր Լեռնային Ղարաբաղից տեղահանվել են եւ Հայաստանում են գտնվում 44-օրյա պատերազմի հետևանքով, եւ այսօրվա մեր հրատապ խնդիրն է կենտրոնանալ այդ մարդկանց հումանիտար կարիքները հրատապ բարելավելու համար։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս լավ հասկանանք իրադրությունը։ 100,000 մարդ միանգամից մի շաբաթվա ընթացքում տեղահանվել է, էթնիկ զտման է ենթարկվել եւ տեղափոխվել Հայաստան։ Հիմա մեր կառավարությունը կենտրոնացված է այդ մարդկանց ամենահրատապ կարիքները, սկսած սննդից, կացարանից, հագուստ եւ այդպես շարունակ լուծելու վրա, եւ մենք կենտրոնացած ենք, ղեր կենտրոնացած ենք այս խնդիրների լուծման վրա, եւ մենք իհարկե այս հարցում ակնկալում ենք միջազգային հանրության, այդ թվում Եվրամիության աջակցությունը ներառյալ բյուջետային աջակցության տեսքով։ Ես այդ թեմաներին նույնպես մանրամասն անդրադարձ կունենամ իմ ելույթում։